բայց վերամբար կռուն գա, չէ պետք։ Որ բարձացնի էլի այնպես։ Մոտիկա։ Գրիգորյան, այսինքն այն սև ավտոն սենց է եկել էլի։ Համընթաց ուղղությամբ են գնացել։ Վերևից դեպի ներքև։ Երթև եկելի գոտիով ու ձախ քարքը չեմ ասել դալ։ Ինքը չի եղել, տեսա դաշտը։ Ոչ եղել։ Մի վարքան ասեմ հիմա, հա։ Ես դուրս եմ եկել այս ճանապարից, 4 սովխոզից, Հիվանդանոցից, 4-ից։ 4-ի ճանապարից եմ դուրս եկել, մեքենա չի եղել մայրուք, հա։ Ես թեքվել եմ, եկել եմ ստեղից ձախ նորից հայլիով, ավտո։ Մի թեթև, երևի ձախը մտավ մեջ ավտո։ Ոսես մի 4-ը։ Ավտո, դիզետը ստեղն էր, այս հատվածը։ Ես արջևի աճանավատեվով բախվեց, հա քե։ Ես չեմ տեսա ճիշտ ասած իր ավտոն ապետեմից։ Ես հարվածն եմ զգացել ու պտույտները։ Մեքենան մի քանի պտույտով ասել անդե։ Ինքն է։ Ես բախում եմ ձեր ձախք ու այն հատվածը։ Չէ, իմ հետևից է եղել ձա բախումը։ Մեքենայի վրա էլ երևում է բախման տեղը։ Հարցը բաց։ Հա։ Դուքը դուրս եք եկել 4-րդ։ 4-րդի խաշմիրուկի հետևից։ Տրակտորի հետևից, հա։ Նայել ես արդ ձախ մեքենա։ Լրիվ նայել եմ, մեքենա չի եղել մայրուղին, ոչ դիմացից, ոչ աջից, ոչ ձախից, մաքուր ա եղել մայրուղին։ Լիքն էին ստեղ, նոր օրենք էլ կայնացել։ Դեպքում ոնց քիչեր այստեղ։ Այդ ջեր արագ էր, օթերով էր գալի այդ ավտոն։ Լավ։ Դա ձեր տանը։ Քի չի երևում որ։ Հա։ Պարզել երևում էլ։ Երևում էլ ա էլ որ արդյունքում։
այդ այն է քրիշի, այլ ինչ եմ հասել։ Եթե դա ավտոյի դարձը ասես կարող ես։ Ես նրանք գնային գումիստը ռոսը բերելի հետը։ Ուժի կտա չէ։ Հետ, հետ։ Հետ ախպեր, հետ։ Հավերից։ Հետ։ Toh! Հետ հետ ախպեր։ Ես համարը ինչ կապ ունի։